Tot așa de irita soarta azi. Ուրջի գիտես, թե ինչքան լավ բաներ կլինեն դեռ քո կյանքում։ Ես միշտ եմ կյանքում սխալ բաներ եմ անում, միշտ։ Սխալ մարդկանց հետ եմ շփվում, սխալ քայլեր եմ անում։ Ու հիմա էլ։ Արսենիկին ասում եմ, որ իմ պատճառով իր երեխեքը որ փացան, ու ճիշտը ասում, անճիշտը ասում։ Այդպես չի, Լիզա, դու պետք է քեզ հանգիստ պահես, քեզ հիմա հանգիստ ա պետք։ Ես չգիտեմ ինչ անեմ, ես խառնվել եմ, ես չել չգիտեմ ես ինչ անեմ։ Ես մեղք եմ գործել, ես աններելի բան եմ չէ արել։ Անասամի բան։ Դու ուրիշ ելք չունեիր։ Դու տենց չես մտածում։ Չէ, Լիզա, դու տենց չես մտածում, ան դու երբեք նման բան չէիր անի, չէիր անի նման բան։ Այսօր չեմ գնալու աշխատանքի, տոնը կմնամ։ Հիվանդ ես? Չէ, ուղղակի որոշել եմ հանգստանալ այսօր։ Ինչի ես զարմանում։ Մամ, ինչի չես ասում, ինչ ա պատահել, ինչ ա կատարվում, ինչի չես կիսվում ինձ հետ։ Ես քեզ ասել եմ, ոչ մի բան, Արևիկ։ Լավ, մամ, էլ ոչինչ չեմ հարցնի, ուզում ես սուրճ կպատրաստեմ քեզ համար։ Հա, մամ, ու մոռացա ասեմ, հիշում ես պապայի ծնունդն է, կգաս գնանք միասին նվեր ընտրենք։ Մամ, ես չեմ կարող։ Բայց ինչի՞, մամ, մեկա տանն ես։ Արևիկ, ես ուրիշ պլաններ ունեմ։ Լավ, մամ, մինչև պապայի ծննդյան օրը դեռ մի քանի օր կա, կգնանք միասին կընտրենք, հա, նվեր։ Ինքդ կգնաս, սուրճ դնում ես ինձ համար։ Հա, մամ, մամ, բայց ուզում եմ, դու էլ ասես, ինչ կարող ենք պապային նվիրել։ Ուզում եմ, որ պապան շատ ուրախանա։ Հաստատ պապայի հետ կապված ես ամեն ինչը, բայց ինչ ա պատահել։ Լավ եմ, Բալես։ Ցավեր չունես, չէ՞։ Չէ, հիմա արդեն լավ։ Շատ լավ, մամ ջան։ Դու ո՞նց ես։ Լավ եմ, մամ ջան։ Լիզայի մասին էի ուզում խոսել։ Ոչինչ չէ, որ այստեղ ամեն ինչ։ Հա, Բալես, բայց ի՞նչ ա եղել Լիզային։ Ոչ մի բան, մամ ջան։ Ես աշխատանք եմ, պետք ա գնամ, հեսա մորքուրը կգա մոտդ, լավ։ Դու մի անհանգստացի, Բալես, հանգիստ գնա։ Արդեն լավ եմ, ամեն ինչ նորմալ ա, չնեղվես։ Ես շատ ուրախ եմ, մամ ջան։ Չես պատկերացնի ինչ լավ ա, որ տանն ես։ Այն ժամանակ չէի հասկանում։ Հիմա որ գալիս եմ տուն, քեզ տեսնում եմ, առողջ շատ եմ ուրախանում։ Մի քիչ էլ ու արդեն ոտքի կկանգնես։ Հա, Բալես,
Ես արդեն տանն եմ, էլ ոչ մի տեղ չեմ գնալու։ Դու մի նեղի, գնա գործիդ։ Լավ, մամ ջան։ Շատ սիրում ես, Բալես։ Շնորհակալ։ Խնդրեմ։ Ցես Վարդա Անինչ ես կարծում որ հիմա գնամ Մուշա Հա Մուշա հա Չէ իհարկե ուշ չի Ես ոգի կարծում եմ, որ մորս ես վիճակում մենակ թողոնը ճիշտ չի լինի։ Շատ ճիշտ է, ճիշտ ես մտածում։ Ինչ ուզում է եղացրին, ինչ ուզում է, ես պետք է գնամ, ես պետք անտեղ լինամ։ Ես էլ կգամ քեզ հետ։ Ան, հիմա չէ, ես ավելևա ես հիմա մենակ գնամ։ Պետք է հենց հիմա էլ գնալ, ոչ է ժամանակ չստանամ։ Ընտրում եմ չմերժես, ես կեզ համար անակնկալ եմ պատրաստել։ Գիտեմ, ամեն անգամ դու ինձ մերժում ես, բայց այս անգամ կգաս երեկոյանից հետ։ Արամ, դու ինձ վատ վիճակի մեջ ես դնում։